Ավելի մեծ բանկա, որ մտածում ես, երազում ես դրա մասին։ Մարտիկ էս խառնվածքի դեր երեխա ունեն ու չեմ պատկերացնում մենք Մարինայի հետ ինչի միջով ենք անցնում։ Չէ, пастоրեն, ես էլ եմ դապնավա։ Վերջ, ես երեխայի տրավմա հացրեցի ու էլ երբեք չեմ ուղվի։ Հենա գորում է։ Հենա ճվում է, իրան ճղում է, ասում է բայես বাইন্স երբա հերթացնելու էսպեկտոպատոնում ինքը չի համապատասխանում օնակ ئەم պատկերացմանը որ կարող է լինել լիային նստածն է լուսերի ս մռնչալով բազելมายնայի հետևից ոնց դու կարողանաս երեխայի պաշտպանել եթե դու իրան չես ճանաչում մազերդ ոչ թե 10 անգամ քանդենք հավաքենք այլ ասես սանենք որ հասցնենք կարողա շատ դավ ծնողներ լինեին եթե այդ պահը չլիներ մomma գիտես էս բալիկը ասած օպուշ դա ինքնա չէ որ ինքնա ասել ավելի շատ եմ դրան տվել կամ մյուս ծնողներին տվել քան իմ երեխային։ Պանդակի մեջ ինքը խփվում է պատերով։ Ինչ է դա քրքիրը։ Դա պետք է մտի դուք։ Նախ դուք պետք է գիտակցել, որ մեծացան հարցը դա ամնակարգը երեխաների հետ ներշ։ Պատմի շատ հետաքրքիր։ Աստղちゃん բարեկ, ողջույն աննան ջան։ অপ্রেসোরի, կար շնորհակալ եմ որ եկելես։ Ինչ էլ ինչ ցնողավարական ոդկաաստ կամ առասարակ հաղորդում կամ որևէ մի թեմա, եթե չկա աստղնադիրան, երեխաների քնի խորհրդատու, մարդով տասնյակ հազարավոր չեն վախենալ այդ խոսքից մամաներին, այն ամենածանր ճափերին իբրեղը քե կա չեն քնում ու երբ չգիտես որտեղից ռեսուրս վերցնես, դա քո բլոգնա, ինց համար ամենաանկեղծ, ամենաաուտենտիկ, ամենաիսկական զրոձևականությամբ եւ դրա հաշվինել Ատտենս, պատothor tsakhqogh եւ zargatsogh blog, ինչպեսին որ կոնն։ Ես ուղակի ցմեի բոլորիս անից քե շնորհակալություն ասել, որ դու կաս այս իրականության մեջ ու ցույց ես տալիս, որ բլոգինգը դա ամեն ինչ կատարել ցույց տալու մասին չի։ Ես եմ շատ շնորհակալ հราวերի համար, կո վստահության համար ու այս երբ ես ինժանապարի նոր էի սկսում այդ ճանապարհի սկզբում վստահելու համար, որը հետև սկսնակ էի ժամնակ հատկապես ներ սկսնակ մայրիկ որպես շատ դժվար էր գտնելը ու գտնելը քո տղա հենց այնպեսին ոնց կաս ու եթե անկեղծ բլոգինգի մեջ ես մի քիչ ինքնակոուչ եմ զգում որը հետև ին բլոգը հավ ստանդարտ բլոգին նման չի իսկապես բայց ոչ թե նրա վրա որ չգիտեմ, հա, անգամ անկեղծությունն է մի քիչ վերջերս դարձել ձևական, որովհետև մենք փորձում ենք դրա վրա էլ, հա, երբ դրա վրա փորձում ես կոնտենտ սարքել, որ դա ծույցտ է, այսինքն հարթ են ցուցադրական դառնում դե ուրեմն այնպես մտնի ինչ որ ես ենք չէ պասիվ ավելի լուր շրջանը, որովհետև ասելիկը կամ չափազանց շատա ու չի տեղավորվում 2000 նիշի մեջ, կամ հակառակը այդ բանից գումես, որ ավելի լավա լռել, որովհետև աղմուկը կողքից չափազանց բարձրա ու դու քո ձայնով ուզում ես, չգիտեմ, ինչ որ ապահով տեղ գտնել։ Բայց ես էլ եմ զարմանում, որ ին բլոգը այսքան աճել է, որտեղ ստանդարտ չի, շատ բաներ ցույց չի տալիս կամ որպես բլոգեր աշխատանք չի դառնում հենց ինքը բլոգը ինչի համար եւ ուրախ եմ եւ ինչ որ պատհերի մտածում եմ լավ դե կարողա թողնեմ որտեվ այդքան ռեսուրս հատանու այդքան այդ էներգիա է տանու ում հետո ասում եմ չէ ավելի լավ է espèce շորնակեմ կաշխատիկ աշխատի եթե չէ համենթեպես ինքը ռեսուրսա թողմնա Ինքը ստացված բլոգ<a>, որովհետև դու ընդտեղ անկեղծ ես, ու հենց հիմա ես դու անկեղծ, երբ որոշել ես լրես։ Զարմանալու բան չկա ինքդ թվում ա, որ դեռ չես կարող երկար ձև թափել։ Դա ուղղակի ֆիզիկապես անհնար է։ Մարդը չի կարող երկար ձևանի, որ իրան լավա, եթե իրան լավ չի։ Ու հակառակ չի կարող ձևանել, որ ինքը վատա, եթե իրան իսկապես կոմֆորտ է այդ պահին կյանքի հետ։ Իշնասես բլոգի հետ կապված այդպես մի հետաքրքիր դիտարկում ա ի ստացել, անցյալ տարիների ընթացքում էր, մի հարցեր まあ, ինքը հարց պատասխանի պատուհանիկ էի դրել։ Ու այս ժամանակ շատ ուսումնասիրել եմ ստոիցիզմը, մինիմալիզմը, այդ ա քրքիր է այդ մտածումը ու փորձում եի ինքս ինձ հենց փորձել գտնել այդ ուղությունների մեջ, որտեղ շատ հարազատ, շատ կանչում էր։ Ու ցանոթներիցս մեկը այդպես հանդիպում էինք ու հարցնում ասում է. «Ի՞նչս կարծում, որ դա ձևա, որ գրում ես տանց ես մինիմալիզմի անցնանում, ի՞նչս կարծում, որ այդ ուղակի դու քեզ այդտենց ցույց ես տալիս»։ Ու եթե անկած այնքան կը կպել էր խորը այդ հարցը, որովհետեւ այդ մարդուն այդ ժամանակ մտածում էի, որ միգուցե մտերիմա, այդ ճանապարին էինք, բայց այդ հարցը ինքն շատ խորը կը կպա, որ իրող մտածում եմ լավ։ Հիմա իրող է դեպի սա, թե չէ, կամ пастоրեն, երբ դու դրա մասին խոսում ես, ինքը իրող կարողա անցալ, դա էլ որպես ձեւ։ Ու դու ճիգտես ո՞նց խոսես։ Սահմաններն ինչքան լղոզված ազգում ես, կամ գոնե հստակ չի դու ճես հիմա ինչքան մինչև ու անկեղծ լինես, որ անկեղծությունը ձևականության տեղ չի անցնի։ Հենց դա է։ Ու օրինակ եթե ճիգտեմ, ասում ա որ օրինակ եթե դու կարողանայիր ես պահին գնայիր դե ի ժամանակ berlin-ում էինք, այնական դիորի պայուսակ կամ բաններ ինչի չի իրանի ու այդ շրջանում հիշում եմ, որ այդ հարցն էինք տալիս, կանեի թե չեի յանի ու քանի որ այդ հարցի բան ու մե դե, չգիտեմ, ալգորիթմները ո՞նց են ցնում գովազդները ասացեց բերեք։ Ես չգիտեմ։ Թվոլքանոցների, բայց գացի որ չեմ եկա, չի գრავում։ Ինչfor ավելի մեծ բանկա, որ մտածում ես, երազում ես դրա մասին, ուզում ես, աժեկները մի քիչ այլեն։ Օ՜, ըը, նեք Բերլինում ես սովորեցի, սիրել ինքս ինձ էնպես ոնց կա, ասենց մազերով, դա էլ ո՞ն է, գիտես, ռելեվանտողներով, կամ երբ գնում ես ինչ-որ մի տեղ ու ասում ես քես ուզում եմ մի քիչ ավելի ճոխ հակդնել կամ մի քիչ ավելի տարիքին համապատասխան ու էլի այդ սպիտակ ագրավի զգացողությունն է գալիս, բայց հետո կարողանու՞մ ես գտնել։ Մեսջ չէ, ինձ էսպես դուրա գալիս, էսպես լավ մի է։ Միգուցե ինչ որ կյանքի այլ իրավիճակում լինեինք մի քիչ ավելի խաղաղ, մի քիչ ավելի շատ ժամանակ մնայր մտածելու հենց բարեկեցության այդ կողմերի մասին, միգուցե մտածեի, բայց հիմա ինձ էսպես ավելի ապահով ոм զգում ե հիեր տեսնում եմ այնք բերլինում ես տեսա ծեր կանանց ովքեր ցիրում էին իրենց մազերը ինձ ոնց որ կային սպիտակ հակնում էին իրենց մարմնին համապատասխան իրենց վրա ճկային գրված բրենդերի անուններ իրենք հակնում էին ինչ հարմար էր ու շատ ժամանակ էին անցկացնում այնտեղ որտեղ դուր էր գալիս սուբնության գրքում ու հասկանում եմ որ դա երևի ավելի կարևորა նույնը երեխաների համար էl որ երեխան օնակ հակոստը կամ Իսը տված խաղալիքը գաջեթը ընկալի որպես իր խաղը, որպես առօրյայի մի մաս։ Մեկ-մեկ իհարկե դժվար է լինում, որ ամեն օր դու լվացքես անում կամ հաคุստը շատ արագ մաշվում է, հալի ծնկվում է, բայց մյուս կողմից էլ դու ըստ դրայլ հաคุստը օրնակ ընդրում ես։ Կամ հաคุստը առնվազն չես դարձնում էտերեխի համար իրancs կյանքի նպատակը թեթե։ Շատ ավելի կարևոր է ազատ խաղը։ Եթե հետևում եք parenting podcast-ին, վստահաբար գիտեք, որ podcast-ը ստեղծվել է Parenting School Armenia-ի ծնողի դպրոցի կողմից։ Իսկ հետևում եք ծնողի դպրոցին, ուսումնասիրի վիդեոներն ամանց նորի դպրոցի edge, Facebook-ում, Instagram-ում, հետևեք, եւ որովհետեւ ունենք ծրագրի մեջ շատ տարբեր դասընթացներ, ցեմինարներ ծնողների համար, իհարկե, մասնակիցների համար երբեմն և այո, մասնակցեք հետևեք եւ ծնողավարության մեր ամբողջական եւ լիարժեք դաստում եղեք։ Դրանից կշահեք դուք, դրանից կշահեն ձեր երեխաները։ Շատ ուզում եմ ասել, որ մեր իրական նպատակը ձեր երեխաներն են, որոնց մենք ցույց ենք հասանելություն առանցպես, բայց դա փաստ է, մենք ուզում ենք, որ ձեր երեխաները լինեն լիարժեք, երջանիկ, իսկ դրան հասնելու համար նախ դուք պիտի լինեք լիարժեք, երջանիկ եւ լիարժեք բավարարված ծնող սնողի դրոցի աջերը կթողնենք ոդկասթի նկարագրության մեջ։ Դ այսօր այստեղ ես որպես կո երկու հրաշք դիստրիկների, կո երկու ֆերիների, ոնց ես եմ միշտ իրոնց անկալում ու ասում Մարինայի եւ Լիայի կամ ոնց դու ես ասում Արյուտիկի եւ Լիուկի մամա եւ այդ քո անկեղծությունը իրականում հորդում է նաեւ իրանց այդ շփման մեջ, թե ֆիզիկապես ինչքան քես տեսել եմ իրանց հետ, իրար հետ, թե քո բլոգից, քո այդ անգից վերաբերմունքը իրանց որպես անհատների, որպես էակների դպավորությունը, էտենց փորձեմ բան անել։ Գիտես, սիրում ենք ասենք գրել սիրող մարդիկ, սիրում են միշտ դեֆիցիտները ոխասալ։ Կարծես երկրագունտը ասինքն դիեзерքական այդ շարժի մեջ առանձին, դու երեխաների հետ առանձին Դուք ոչ ոք sense դուք երեքով sense մի հատ առանձին դիեզերկին եք դիեզերքի մեջ կամ աշխարհ աշխարհի մեջ ու այդ տեղա որ կա այ այդ ինքնա բավություն ասեմ կամ այդ անկեղծությունն ու բացությունը ինքդ քո հանդեպ որ ես ոքի եմ որ իմ երեխան հիմա պիտի իրան նվիրվեմ կամ ու երեխան այսպես է անում կամ ասում կամ խոսում դու շատ ընդունող ես իրան զայն պիսին ինչ պիսին իրենք կան դա ճիշտ է եւ հայ եւ չէ Ոզայասել հա բայց ինֆորմի պա ճիշտ նաժամս կսեց արյո՞ք իսկ էի դրա մասին շատ եմ գրել որ մարինաս իմ մարտա հราวերնա որովհետեւ իրավ մեջ շատ եմ ինձ տեսնում ու երբեմն զգում եմ որ ինքնիշ կատարվումա մարինայի հետ ինչ որ çapով կապվա ծա նաև շատ նրա հետ թե ինչա կատարվում իմ ներսում ու այն բահերին երբ ես ինչ չեմ ընթանում դա շատ արտահայտվումա իր վրա ինչ որ sɛս հետա քրքիր կապկա ու Երևի մարինայի հանդեպ ինքան մեծ մեղքի զգացմաս sɛս մի հատ մեծ, մեծ ուսապարկ կա որ իրեն շատ վայելել են փոքր ժամանակ բայց ի՞նչ ճկնաժամի տարիքը ինձ համար շատ ճկնաժամային տարիքի ժամանակի հետ համընկա Ու էջ արջանը ինձ թվում է ես այն մաման չէի, որը որ ուզելինել, հենց ոնց որ Սևոր էր, Սպիտակոր էր, Սևոր էր, Սպիտակոր էր ու երևի հենց այդ մարկի զգացման բերը հիմա այն պահին, երբ ես ռեսուրսային չեմ, չի թողնում էլի լինելու այն մաման, որը ես միշտ ուզելեմ լինել կամ որը եղելը։ Մնակ կարող է ավելի անհանդուրժող լինես կամ ասեմ մտքում գալիս է ինչի ինքը չի համապատասխանում օրինակ այն պատկերացմանը որ կարող է լինել կամ ըստ որum հաճախ ոչ քո պատկերացման այլ օրինակ շրջապատի հա դա էլ կա չմորթում <a>ուղակի Հա, ունենք ինչիա կապրիզանո, ինչիա ինքը ավելի պրինցեսային շողիկներ հักնում։ Ես օրինակ իրեն թույլ եի տալիս, որովհետև դա դառնակ մեր վեճերի մի մասն էր, իր ճկնաժամի արտահայտման ու իմ ճկնաժավային արձագանքման, երբ ինքը ուղղակի չէր հักնվում, պատկայացրեք Բերլինում ցուրտ խոնավ ծուրտը ընդ որում ու ինքը չի հակնում ոչ տաբատ, ոչ զուգագուլպա ու դու չգիտես տանից ոնց դուրս գաս, ոչ ենա որ տանը փակվես ինքը մանկապարտեզа գնում ու ոչ ենա տանը մնաս, որտեվ իր համար ոնց որ դայլ չգիտես տեղի տաս թե չտաս այդ պահին ցնողական որոշումներ են գալիս, որ ճիշտ ու սխալը չես կարողանում գտնել որն է։ Մեկ երկու օր ասում ես լավ, դեկ կմնանք տանը, չես գնա, բայց հետո զգում ես, որ դայլա ինչ-որ ճափով ու ցանկությունը կամ օրս մես թատրոնի տոմսս էս գնել կամ կինոյի տոմսս էս գնելու մտածում ես, ես արել, որ իրա համալավ բան է սարել, դու ոգևորված սպասում ես ու նորից գալիս այդ բախման պահը, ու այդ պահին ասես ավելի շատ դու բախվում ես, բախվում ես սպասելիքներին քո։ Եթե ավելի դրանից այդ համակերպված ես լինում, մի քիչ ավելի հեշտ է լինում։ ու ոնց զգացել եմ իմ ֆորցից, դա շատ ռեսուրսների հետ կապված։ Նա կեն ժամանակ, երբ դու լավ ես խաղացած ես քո գլխում ամեն ինչ իր տեղերում դաս говорվածա կարողանումաս ճիշտ արձագանքել նաмар մայնայս էդ վերջին տարիներին ինչ-որ շատ հետաքրքիր ինքնաճանաչման ճանապարհ են անցնում եւ ինքը եւ ես մեզmost շատ խորը զրույցներ են լինում ու մի անգամ հիշում եմ որ իրար հետ վիճեցինք Ու ինքը է գлезմա մամա ես տեստամ որ դու բար կացար բայց դու ինձ շատ շատ էս սիրում դե մենք որ իր հետ հետո խոսում ենք որ հասեմ այնտեղ ես էսպես էսպես արեցինք տես մաման հոգնած է այդ պահին դու ես պես արեցիր ու մաման սخալ արձագանքեց բայց մաման էլ հոգնած է շատ ու ն կամ իրար հետ պիտի դուրս գանք ու տես մենք ուշացանք դրա պատճառով որ նախ զուգագուլը ոչ էիր հักնում կամ ոշիկը չէիր հักնում կամ մյուս բանը մենք ունենք քաշիկներ ու հակոստ ունենք որ ուղակի առες դրածը որտեվ իր մարմինը ղերզգայուն է ինք համից չի հոգնում Ու հետո էլպես բացատրում խոսում եմ գրկում ենք իրար ու երևի այս բاهرين զգում եմ որ երևի ամեն դեպքում այդ հիմքը իրար հետ գտնում ենք այս լիայի հետ շատ ավելի խաղաղը ինչու որովհետև դու Մարտահրավերների միջով արդեն անցար Մարինայի հետ Իս ടു մաչը նախ իրանք շատ տարբեր են ես էլ եմ տարբեր մամա օո քանի որ տեսնում եմ իջ արագա մեծանում մարինան ասես ուզեմ լիաի ամեն այդ փոքրիկ անծնող ռոպեն պահել իրան ու պլյուս լյուկըм շատ ավելի այլ խառնված գիտեր բալիկա։ Ես شنում, որ Մարինայի հետ է դժվարությունները կային կողքից, ինչ որ գնահատականներ էին գալիս, որ դու ես երևի խորանում, շատ ես հոկեբանների կարդում, շատ ես խորանում հլես այնց, նենց, նենց, ու հետո որ երբ Lian ծնվեց, զգացիվ որ ախեր այդ մարտիկ ես խառնված գիտեր երեխա ունեն ու չեմ պատկացնում ենք Մարինայի հետ ինչի միջով են անցնում։ որ երբեմն դժվար է բացատրել, որ ես երեխան չի հակնում սա իդի մարմինը ուրիշա իրան չես կարող դու ստիպել հակնել։ Չէ։ Քեզանից ակնկալում եմ որ դու պիտի ստիպես։ Այ էտե էտինկատիվն է երբ ասի դրսի քարտիկը։ Աստեղ դու դրան բախվել ես, ես հիշում եմ մի առիթով չէ, վերջերս չէր, բայց խոսեցինք որ անverջ այդ սпасելիքները կա քեզանից որ դու պիտի այսպեսի կամ այնպեսի մայլինես այսպես կամ այնպես պիտի հակնվի երեխան։ Իսկ դու արդեն հասել ես анկետին, են, որ ո՞հ էս որ մարինան ֆերի շորերով է, օրինակ, հա, եթե դուրը էսպես անկետին։ Չեմ խմել անկամ փոքրիկ լինելու ու ինքը ամբողջ կենխը հովարտագույն ֆերի զգեսներ չի հակնել։ Անթամիքային տես հնարավոր որ ինքս sevից դուրս չգա spaseliya spaseliya shat ond vorum etpes shater nem phokhum u testumes vor yerekhayi inknar ta haytman inchvor mizev nadair khaghi ir mtatsatsin ashkari isko paikare nradem vor ink haytents urishna nman chi karoga et hents et drsi gna atakan i amena mes harazat markantst vor mes chem asum o tajneri հենց մեր ծնողների, մեր ամուսինների, մեր քուրի ղպայրների կոգմից ակնկալիքների հետ բախումներ, որ մենք անընդհատ փորձում ենք գուցե այդ մեронց ասած ճևով այդ երախոն մեծացնել։ Իրականে։ Կարող է դա էդքան էլ մեր կամ քոնը կոնկրետ կոդեպքում չէ, հա, էդ որ ասում ենք, այո, մենք էլ ենք իրենց հետ փոխվում ենք, էլ ենք ճկնաժամերի միջով անցնում, բայց կա է դրսի ակնկալիքը, որ երախան պիտի տեղավորվի ինչ-որ ստանդարտների մեջ, բայց կան երախեք, որոնք չեն տեղավորվում այդ ստանդարտների մեջ։ Որ ճանապարհը կարա շատ ավելի հեշտ անցնի, քիչ փշոտ լինի, եթե կողքից ամཐա դժնշումը չլինի, որ տեղավորի իրան կոստը, տեղավորի շուտ արա տեղավորի ստանդարտը։ Ու դա ինչ որ չափով որ ասում են, որ մայնայի հետ ես ինքս ինձ եմ հաղթահարում, հենց դա է, որ ես ունեմ այդ բանը, որ բոլորի համար պիտի լավը լինես, դու բոլորին պիտի բավարարես, դու պիտի գերազանցիկ լինես, հա, ու անկախ դա ես դա քեզ դուրա գալիս թե չէ, ու այդ երկու սկիզբը, ըմբոս սկիզբը որ ասումա, չէ։ বাইকা դիջ, եղերին ես ոնց կաս ու մյուսը վրա ասում ա չի, դու պիտի հարգես, պիտի լսես, պիտի բավարարես։ Դա դայլկա։ Գնես երկու երկու բախումնա, ու ելի կախված այդ պահին քեզ մոտ ի՞նչ իրավիճակ ա։ Դու գոհես քեզնից ի՞նչ ռեսուրս ունես, թե՞ չէ։ Իս երկուսից ի՞նչն 1-ը գլուխաբարծրացնում ու ցավոք սրտի երախան տուժում ես սրանով, որովհետև ինքներդ չի հասկանում հիմա ո՞ր մեկն ա իմ մաման։ Արի ինձ ներ ինչ կու մաս կան վերջավորնա ճիշտ իսկ կարող ենք ասել որ հատկապես լեուկի ծնվելուց հետո հատկապես մարինայի հետ անցած այդ 7 տարիների 7 կարծիք 6 տարիների ընթացքում արդեն հասել են գետին որ քեզ միայնա ինչ են քո մասին որպես ծնողի մտածում ըը որ հետ եկանք ըը հետ վերադառնալուց հետո շատ դժվար էր զգացի իմադապտացիայի փուննել էր ու աղջիկես փողություն կարողա իրեն չգիտեմ ինչով ռուսերեն խոսեր կամ ասերունը հայերեն չեմ ուզում խոսել էտի ադապտացիայի մարտահրավերներ ոնց որ ինչ որ մի բան ուզեր ողել ինքը շատ ուզում էր հետ գալ բայց ավելի շատ կարոտում էր իր ընկերներին իր մանկապարտեզը դասարակներով թե փայլուն դասարակներ ուներ ընտեղ ու Ու այ բլոգեր՝ Լինայլովանը հենց այդտեղ էր գալիս, որ օրինակ քո կո երախան կոպիտ է խոսում, բայց ինքը ովորաբար այդպես չի խոսում։ Բայց հիմա կողքից մեկ անձնիկ իմանա գնայի գտեսնի, վայ աստղի երախեն տեսեք, ես ոնց հա խոսում, ու այդ բahin այդ լարվածությունը Մাইনա խնդրում եմ այդպես մի խոսիր։ Մայ այդ պահին դու լարվում ես, որ դու լարվում ես, ինքը դրանից էլ է ավելի լարվում, դու զգում ես, որ կոմունիկացիա չի տացվում։ Բայց դա էլ եր, երևի այդպես մի 2-3 շփաթված անցա, որտեվ ինձ համարել էր նոր, որտեվ 3 տարի ապրում ես մի տեղ, որտեվ դու փողոցում խայում ես ու ոչ ոք էս։ Լավ իմաստը ոչ մեկ է չի ճանաչում դու ընդ համենը շարքային մեկնես ու կարող ես, չգիտեմ, մազ այդ կարմիրել ներկել, ոնց ուզում ես դուրս գալ ու այնտեղ ոչ մեկ է բանի դեր չի տնում։ Մাইনս քանյանքում այդպես խաղ հերապարակից հետա եկել բոբիկ ու այսնիկ մարտիկ չիննեմ։ Ոչ էի դու խոդկերի նախ, որտեւ մակուր էր, ապակիներ չկային փողոցում, միուսը որտեւ իրancs համար երեխայի խաղը շատ կարևոր տեղ ազባացնում գանքում ու հետո որ գալիս ես ու դու արդեն ինչ-որ մեքն ես ու քեզ ճանաչում են հայ ազատներ, բարեկամներ, հետևորդներ ու դու արդեն մտածում ես որ վայ չէ պետք էի երևի համապատասխանաց այդ կերպ այն քեզ մարդիկ արդեն տեսնում են դու մի ցայրահեղությունից ընկնում ես մյ, մյուս ցայրահեղության մեջ ու ինչ-որ ժամանակա պետք որ ասպես ճոջվի այդ կշեռքը ու գաս բալանսին նրան որ Ահա դու արդեն ինչ որ էստեղ կարքավիճակ ունես ու հա մենք այնպես ենք ինչ-որսին կան հեսիայի աղջիկը, հեսեն իմ երեխաները, իրենք երեխայի նման են իրենց պահում, ես դրա հետ շատ օքեեմ, իրանք պենսեսայի հակոստ են հակնում կամ իրանք բոբիկ են քայլում ու դա մեր որոշումնա ու այսպես է։ Ճիշտ սխալ չկա։ Ճիշտ սխալ չկա ու այն մարդով գնահատումա դա իր խնդիրնա։ Վերջնական Okay, to i vercho et batsakan grammatakanneri khntirnern irants mech en. Mhm. Et kanel mer mas inch'i, yerevi et amen inch'. Ha meng uzumenk yerekhanere misht lilen papuk, klor, tak u lsogh. Harmar. Harmar. Ay yerevi aveli shat harmar. Taqher irank dram ar en ashkharike. Bat yesnal mez em haskam, yerfor meng frustratsvumeng, yerfor irank papuk klor u harmar chen. Mhm. احنا ꞉ի մայնեջ շատ բան եմ սովորել հիշում եմ որ մի անգամ հոկեբայինի հետ ու ծնողի դպրոցի ամենալավ հոկեբայիններից մեկի հետ ունեցա հանդիպում հենց այդ գալուց հետո էր որ խոսում էինք ու, ու ինձ ասեց և, դուց գումես, որ ավելի շատ քո մասին էս խոսում, քան Մարինե, որ քեզա դժվար հարմարվել, դու դա ծրագիրտում էս ասում, այն վերա դու քեզ ուզում ես ու ասած, որ քեզը լա դժվար, որ դու ես micronaut-ը փոխել, քեզ մոտելա շատ բամ փոխվել, որ ինչ որ ճափով մենք մեր խնդիրները իսկապես ծրագիրտում ենք մեր երեխաների վրա ու այդ բանին պետքա ուղակի առանձնանալ։ Ու ես հիշում եմ, որ մի բան էսպես այդ բանին զրույցի ընթացքում եկա, որ Անհիմից շատ եպարտանում եմ Մարինե, որտեղ փաստորեն ես իրան տվել եմ այն հիմքը, որ ինքը կարողանում է ասել ինձն ինչ մտածում է, որտեղ երբ ես փոքր էի, ես չէի ասում։ Իսկ ո՞ր է դիրավունքը։ Չկա՞ այս իրավունքը։ Շատ բաներ մնում էին ներսում կամ նոթատետրերի մեջ, կամ ոչ էլ հիմա ինչ որ չափրված, չհասված բաներ, իսկ ինքը ինձ ասում է, ոնց որum անկամ եթե դա լինի մամա Ես չի թողնում։ Ա- ինչի՞ է ձեր ընտանիքում ծնվեցի այդ բանը, այնպես որ գցումա ու գնումա, որնակ չգիտեմ, արկելում ես ինչ որ մի բան, կամ քաղցր չես տալիս, կամ այն էնպիսի, այնպիսի բան, որ իսկապես առողջության նավադ կամ գիտես որ ճապ հանցնում ո արդիական քայստանում, ու դու հասկանում ես, որ ինքը դա քեզ ասում է, որտեվ գիտի, որ դու մեկ այran չես թողնելու։ Ապահով է։ Այդ ապահով զգացողությունը ինքը ունի ու այդ բանին որ դա ասեցի, մեջից մի տեսակ խաղաղվեց, տես, այսինքն այդ մեղքի զգացման բերը, որ կարող ա իրա համար լավ մամա չեմ այդքան կամ ինչ որ բաներ շատ եմ բաց թողել, զգացի որ չէ, пастоրեն, ես էլ եմ դապնավ։ Իրականում այդ մարտահրավերի մեջով հատկապես աշխատող մամաները ինձ թվում է շատ են անցնում։ The parenting podcast-ի գործընկերն է Libra հոգեբանական աջակցության կենտրոնը։ Libra-ի հոգեբան մասնագետները ինքնիշտ օգնում են գրագի եթե դերակիր հարցեր ընտրել մեր հյուրերի համար, երբեմն պրովոկատիվ, երբեմն շատ անկեղծության հարավիրող, եւ դա է հենց հոգեբանի գործը, որը քի կարողանա բացահայտել անձի մեջ թաքնված ցանազան խնդիրներ, դժվարություններ, օգնի դրանք տեսնել, ճանաչել եւ ապա նաեւ ինքնուրույն հաղթահարել։ Լիբրայ մագնետներն աշխատում են ինչպես արկա կոմիտաս 12 հաստիքում գտնվող կենտրոնում, այնպես էլ իրականացնում են արցանց խորհրդատվություններ։ Աստղ մեղքի զգացումը շատ շատ կորցանարար մի բան է, բայց ես դժվար կգտնեմ մամաներովքեր դրա միջով առնվազն իրանք կյանքի ինչ-որ ետակում չեն անցել։ Բայց ես մեղքի զգացումի հետ կապված քանի դրանից խոսեցինք։ Քո փորձից ելնելով, ուզում եմ հələ դու կիսվես քո փորձով ինչ կայկայ ջեֆեկտ ունի այդ մեղքի զգացում այդ անհանդուրժականսնա գալիս է հենց մեղքի զգացումից ես զգացել եմ որ ես սովորաբար շատ խախախ շատ հագիստ մարդ եմ փորձում եմ ամեն ինչ սկսել բացատրելուց ներս գցելուց բացատրելուց հետո նոր անցնում ավելի բուրըն արտահայտման բայց երբ մեղավոր եմ զգում ոնց ուր են այդ ապները ծամ թողնում

այդ քիմիկ վայը մամաների հիմնական ասպես վախը որտեղ երեխաներին տრავմային հասցնում եւ այլն մի քիչ այդ տრავմայի պատհա որ վերջ ես երեխային տրավմա հասցրեցի ու էլ երբեք չեմ ուզի միշտ զայդ հերույցնա ու զգում ես որ այդ ոհ այդ երբ դու մեղավոր ես քեզ գում, sense ամենաված սցենարներն ա բերում, որ չգիտեմ, այսպես արեցիր, այսպես չայցելուեց բարգությունը, քեզ ներսից ստում է ու դու քո ռեսուրսը ամբողջությամ սպառվում ա։ Վերջին շրջանում է շատ դժվար, որ լյուկիս մանկապարտեզ եկան ու մարцаկուց հետո շատ լացելով էր գնում։ Այս զբոսանը շատ լավ էր գնում, շատ լավ པարտես գտանք, մանկապարտես գտանք, շատ լավ միջավայր էր, լավ մասնագետներ էին, տարածքը մաքուր ու թին էին, դուրգի, խոսքով է ինչ որ ես փնտրում էի Բերլինից հետո։ Ու ցենց ինչ որ անակնկալ էր, որ ինքը ուժեղ լացալինում ու ես պիտի լինեմ գրասենյակում, ու ամեն անգամ լացով որ երեխուն վերցնում էին ինձնից։ Հենց մինչ վերս արտից մի կտորը պոկես թողնես այนտեղ գնաս քիստ աշխատանքի ու այդ լրիվ զբաղվածա ու դասերակները տեսնում են անթի հատ ֆոտոներային ուղարկման դժգում են որ չեմ կարողանում, չեմ հասկանում, ինչի է այդպես ռեակցիա տալիս, էլ ես պատ մամա եմ, միգուցե պիտի տանը նստեմ, ինչի եմ աշխատում, ինչի եմ սարանում, ինչի համար եմ իմ երեխեքի ժամանակից վերցնում, առհասարակ ովը հորինել էս աշխատելը, պիտի երկար դекրեցումնային կամ ես էլ այդպես ինչ-որ խառը մտքեր ունեն գայս, մինչև հետո գալիս է մանկապարտեզից վերցնելու պահու ինքը մամա մամա ասելով գալիս գրկում է քեր, այն ոնց որ puzling նման այդ կտորը տելի գալիս է մտնում ու ու խաղացվում է բայց ամբողջովին ցորվա ընդհացքում այդ գացողությունը հետ է տալինում ու դու ընդհանրդ մտածում ես, տեսնես ո՞նց հասկում, տեսնես հանգստացավ, տեսնես ամեն ինչ կար քինա, կարողա ինչ-որ մի բան աղել, դու ընդհանրդ ինչ-որ հարցեր ես տալիս, բայց հետո կարխավորվեց ու բայց ոք այդ բահը կար, մտածում ես արդյոք հիմիկվա հասարակությունը, այսպես վազող, շտապող

փիչակերտավոր տանկինը կամ մարդով բարձրագույն ուսումնական չի ավարտել, բայց իր հոբիով հրաշալի օրինակ սալիկա խփում կամ այն իրենք ինչով են ապակած, ինչի հասարակությունը չեն գալում իրենց որպես այդպես high level, հա բարձր մակարդակի մարդկանց, ոնց որ օրնակ կգնահատեն բարձր մակարդակի ծրագրավորողի եւ այլն, ինքնին իրենց այդ կն, նույն հարցության մեջ չդրվում։ Ու դու ցկում ես, որ դա այլ է ինչ որ çapով քեզ գցում այդ մրցավազքի մեջ ու ճնեսդ կարող ոսալ այլ բան անել, ավելի քոտան մեջ լինել, ավելի դանդաղ ապրել, ավելի քիչ նրոյեկտներ անել, բլոգ չունենալ, մի գուցե, բայց այդպես հասցնել ամեն պահը վայելել։ Ու մյուս կողմից էլ՝ մյուսն է գալիս սուելի, գալիս է երկու ծայրահեղությունների բախում, որի մեջ դու փորձում ես գտնել կոբալանսը։ Իսկ ինչնա օկնում անձամբ քեզ մեղքից գցումից գոնե մասամբ կամ գոնե ծանր բայրին ազատվել։ Ինչ հուշում կտաս մամաներից շատ սիրել խոսել երեխայի հետ։ Այն շատ ոգնում է, երբ զգում եմ, որ հոգնած եմ ու mi գուցե հիմա օրենք ռեսուրս չունեմ, ինչ որ մի բան անելու, որը կպահանջի ելի կարկափահություն, դիսցիպլինա, բահմտոցի խաղալ թավալվել լիային նստածնել սերիս ու մռնչալով բազելมายնայի հետևից բռնել դիգիտալ պաչպչայի լիքը հետո միասին ինչ որ համով մի, մի բայն ուտել, միասին ինչ որ ֆիլմ նայելมายնայի հետ վերջերս այդպես հա, հարի պոթերի աշխարհն ենք բացայտել ու այդպես երկուսիս ինչ որ համատեղ կախարդական բայն ու վերջերս լյուկը վերցրել էր կախարդական փայտիկը։ Այս մա էսպեկտո պատոնում։ Այսի իվնեն ռիպի մոնք դիմոնկական իմ նման։ Այ քեն մի անգամ այդպես մի մամայի հետ էինք աշխատում, երբ ան շատ-շատ դատեր քնում ու խնդիրը ասոցիացիաներ հետ սովորացնելը ուղղակի օնը ոչ թե գրկում ողորվելով քնելու, այն որ կողքին նստի շոյի հետ օքնի։ Մնա քան բարդ այլ ստրեսային, որ այդ մաման գրում էր, ասմերաստոջան ու դուք ոնց եք էլ երեխեք հետ այս բուլերի մեջով անցել դիմացել։ Նա ուղակի ցերեկը լինելով մաքսիմալ ներքա ու բավարար լավ բավարար չափով լավ մամա։ Ну, երևի հենց դա է։ Չգիտեմ։ Բանաձև ինչ որ կատարյալ չեմ գտել։ Իմ դեպքում դա երեխաների հետ մաքսիմալ շատ է տակտիլ կոնտակտնա։ Աստեղ գոյյանքի ես փ <li> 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 տեսնելով նաև դրսի ապրելը գեշբը ադապտացվելով նորից հետ այստեղի ապրելակերպին ունենալով ինչ որ փորձառություն, հաղթահարած լինելով ինչ որ ներքին խնդիրներ, գուցե բավարարած լինելով մեր սեփական քո սեփական ներքին երեխայի ինչ որ պահանջմունքներ, հա։ Հիմա էս փุลը ինչպես փնտրում ծնողությունից կամ ինչպես ակնկալում ինքդ քեզանից որպես ծնող։ Ներդեւի hand and balance ինչի՞ միջով։ Ա խիստ լինելու եւ փափուկ լինելու։ Որտե՞վ եւ որպե՞ս անձ ինձ մոտ դա ինֆորտ հերթության նման մի բան եմ համարում, որի վրա աշխատում եմ, դա ցայրահեղությունների մեջ ընկնելն է այսինքն ծայրահեղ <strong>պրոդուկտիվ</strong>, ծայրահեղ <strong>ալերգոտ</strong>, ծայրահեղ <strong>բաց</strong> ու ծայրահեղ <strong>փակ</strong>, ինչ որ ինտրովերտի ու էկստրովերտի տեսանկյունից նակող է, գնահատ միջոցառման բան ու հետո դու ուղակի անջատում ես ամեն ինչ բոլոր ընտանող մեսենջերները կամ բան, որ ոչ ոքի հետ չխոսես, ոչ ոքի չտեսնես, նույնը երեխաների հետ, ավելի կայուն Yerevan-ի լինելն է ամենաշատը դիամփնտրում ու հատկապես որ արտակին աշխարը չափազանց ծանկային ու ուտակնապները վախերը շատ են երբեմն դրանք սողոսկում են տուն բայց ուզում ես գալտուն դուրը փակել պատուհանները փակել ու քո տան մեջ որ այդ անկանոնությունը չլինի լինի կայուն խաղաղ ապահով որ քո երեխաներն էլ իրենց ապահովս կան գոնե այդտեղ որ իմանան իրենց ու թեկուզ այդ տունը ֆիզիկապես այդ է տուն, ֆիզիկական հաշկացություն չլինի։ Լինի ինչ որ աշատ ավելի մեծ մի բան։ Դու ունեիր այդ ապացուցողացումը, երբ որ դու ես իր փոքր, քո մանկության քո մանկությանը եթե վերադառնանք, անտար դուզում եմ ինձ նայվ այդտենց հարցեր տամ։ Եթե ես գիտս որ շատ եմ խորացել ու ինչ որ մի տեղ ենք մտել, որ չէիր ունենա խոսել կարող ես կանգնածնել, բայց ինձ շատ այդ ակրկիրը, եթե քո վաղ մանկությանը վերադառնանք, ունեիր դու այդ ապացուցողացումը, զգացումը տան մեջ, որ դու Et et կոննատեղ, դեղ ամեն ինչ ապահով ա, այդ փակ դուր պատողանի մեջ։ Կամ եթե չէ, ինչը կփոխ Heir, եթե այնտեն շանս լիներ հանկարծ քեզ փոխելու կոմանկության մեջ, ինչ որ մի բան, ինչը կփոխ Heir։ Ա ինձ համար ընտանիքը, մեր ընտանիքը ծա եղել։ Քնբացի ապրել ենք տատիկ պապիկի հետ, մշտապես եղել են մեր մայրիմ, բարեկամները, մեզ հետ պես ճորքուր եղ պայական միջավայրում են մեծացել։ Ու ունե ական կարտես, որ չէի գնացել, իսկ հামার շատ դժվար էր դպրոցի ադապտացիան։ Առաջին 2 տարին ես լացելով եմ դպրոց գնացել ու շատ ուզում էի դասարան փոխեն, այսպես, այսպես, կը միգուցէ դա օպտիմալ չէր, բայց ունե կուզեի, որ ու ինձ այդ ավելի շատ խոսային ու ավելի շատ արժե որային այս գացմունքը, որի ես գում եմ։ Տեվ Մարինայի հետ ինչի՞ եմ ասում, որ այդքան նշանակություն գտնում եմ, մենք բնավորություններով իրար նման ենք։ Նույն էլի մի քիչ ամպերի մեջ, երասկոտ, անջատված, ռոմանտիկ։ Իհարկե Մարինան շատ, շատ ավելի կատարել է, քան շատ լավն է Մարինան։ Ես իրանով հիանում եմ ու պետք է իրան max, ասենք, չի գիտեմ, ինչ-որ 1-1 միանում է իր գերհոգատարությունը կամ այդ պաշտպանելու ցանկությունը այդ ուզում եմ, որ ինքը դրա միշտ չի ի հանձնի։ Ոն դպրոցի ընտրություններ ճամար շատ բարդ։ Ու այդ մեծ ընտանիքի մեջ այդ մարդկանց շատությունը ծայներ, քուր եղբայրները եւ այլն, դա այդ ապահով կետը եղել են միշտ մարտիկ։ Բայց մյուս կողմից էլ մեծ ընտանիքում մեծանալով դու խոհանձնական տարածքը երբեմն ծայնը չես ունենում։ Ու նաեւ երբ մեծանում ես ավանդական ընտանիքում, որտեղ կա այդ հիերարխիան, դոսումես լսված լինել որ քո որոշումանը ավելի շատ տեղ տված լինեն մերեւի այդ, այդ ազատության ու անազատության այդ ծայրահեղությունները մի գույց այդ տեղից են գալիս, երբ դու օրինակ հոգում ոստես, բայց դու ստիպված ես լռել, երբ դու շատ ավելի ինքնուրույն ես, բայց դու ստիպված ես դեր շարժվել կանոններով ու ինչ-որ ճափով ենթարկվել, ու ոչ միշտ հիմա ոնց ու հետ բալանսը դեր քննում ես, որովհետև դու մի մարմնում երկու մարտից դառնում, այն մարտով համապատասխանում է այդ կատարյալ ընտանեկին, իսկ իմ ընտանեկը Ինչոր չափով կատարյալ էր բոլոր իրենց տեղերում, բոլորը լավ կրթությամբ, հարգված, շատ լավ համբավ ունեցող։ Միշտ հիշում եմ, papas-ը ասում էր, որ իր աշխատանքի մեջ իր համար կարևորն է, որ ինքը գլուխը հանգիստ դնի, բարձին ու քնի։ Չնայած իր կողքիները, չգիտեմ, հա, շատ էսպես առաջ էին գնում եւ այլն ինքը ինքան արթալ ու շատ աշխատ ասեր։ Միշտ դա էր ասում որ իրանով հիանում է ու միս կողմից էլ մտածում էի որ այնքան կուզեի ավելի շատ ինքը լիներ։ Ինչն է իմ papai հետ ամենակարծ երիշողություններն են կապված, որ գնում ենք vosneli umanumenti aegin, ես Երևանում ծնվել մեծացել, իմ աբովյան փողոցովի շատ քիչ բան եմ մնացել։ Այդ տան շգացողությունը մի տեսակ հենց այդ vosanknerն էին շփում, շփումը մարդկություն, մարդի որ միշտ կողողքին են ու, ու զգում ես որ ժամանակի հետ որքա ընտանիքն է զեվավորում մի քիչ այլ սկզբունքների հիմն վրա ոչ թե մարդիկ Եվ կան, եւ չկան, ասինքն դու քո տունը դեռ ինչ որ կառուցելու փուլում ես ու չգիտես որտեղ դնես հարևանությամբ, Փարիզ պես շարես, չշարես, ինչը վերցնես, ոնց որ ընդհանուր ջրագիծ անեք, թե արանձինանեք, ինչ որ այսպես պահեր է գալիս, ու միգուցե իտասար տարիքում ընտանիք կազմելու դժվարը հենց սա է, որ դու դեռ քո ցայնաի քանչ ունես, քո։ Միանգամից պիտի արդեն մի հատ նոր շինությունս արկես է։ Հա, կամ կառուսումես քո տունը, այս ճանապարհի այդ խաչմերուկի վրա ու հետո նոր մեծանում ու հասկանում որ չէ, եսըստեղ չէի ուզում, ես եսայնը սենց չէի ուզում, ես ուրիշ ձև եմ պատկերացնում։ Անտա անտա ինչ որ մեծանալու։ Ձեր խառը ստացվեց։ Չէ, չէ, շատ անկեղծ ստացվեց իրականում։ Անող մենք կան կեսօր, դրա շատ մեծ մաս իրականում քար հիմնակարերը դրվել են մանուկ հասակում։ Այո, երբեմն դրանք առողջ են դրվում որ իբրեի շատ քիչ բացառություններ կա որ լիակատար լիարժեք երջանիկ ոնց որ առանց ովորի ես մահ հոգեբանի մոտ ոչինչ չունեմ պատմելու իմ անգութունից հա դրանք հիմնականում բացառի դեպքեր են փարքաստոքան բայց բացառի կեն բայց անտեսել դա դժվար կլինի իսկ իսկ եթե խոսենք նրանից այսօրվա աստղը իր ամենալուսավոր ամնադրական ամեն հենց քես գողացնող կողմերով այ ինչնա որ եկել է այդ մանկուց որ դու դեղից ես այդ Ենուրդ այսօր կաս, այդ եկել է հենց այնտեղից։ Մմ Գեդեվի հենց այդ մի համատույցը, բարձությունը, որտեղ մինչև դպրոց գնալը շատ բաներին չեն բախվել քանդប្រոց մտալը մեն番ը որ աշխարհի ինչ որ մեծ ապահով ընտանեկան տեղ է ու բոլորը են տեղ իրար սիրում է, բոլոր են բոլորին պիտի ներես բոլորին պիտի ընդունես որովհետև քո տանիքի ամཐնե տանխամ եթե վիճում ես ունակ այդպես քույրիկներով մենք 4 քույրիկ ենք մենք ես են, դամներ, է, թե թե ես քույրիկս ու հորակրոջս երկու աղջիկները անպայման խաղի վերջում բաժանվում էինք թևերի հետո մեր մամաներ ասում էին որ ել վեր դուք չեք հանդիպի ու մի օր հետո զանգում ենք երկու գոք մեջտուն գնես անքան վեճերը սենց ինչ որ դրյակը խաղի տեսքով էին կոնֆլիկտներ լուծելու ճուն էինք քան կոնֆլիկտ հաղթահարելու ձևեր չկային ու երևի հենց այդ միամտություն չեմ ուզում ասել, բայց մակրություն մակրությունն էլ չէ, դրանք ավելի ինչ որ սենց շատ տեցված են, հա միթե շատ ուղակի երևի աշխարհին որպես ավելի բարի տեղ նայելը։ Երևի դա Издокуセス, որ աղջիկները դել այդպես մտնեն դպրոց կոտեվ հիմա ի դիլեման կա։ Այսինքն երեխային թողնել փոխրուց գնա բակ, վիճի կրվի, իրանա հասնի, ընկնի վեր կանա, հա, եւ ու ուղագի եւ փոխաբերականի ու մասներով, որ հետո երբ որ մտնի դպրոց, դպրոցից ու եւ այն այդ մեծ կյանքի բոլոր этаպներով անցից ինքը պատրաստ լինի։ Իսկ ակ՝ տարբերակ որ պետք չի էլի։ Դե պետք չի։ Մենք ավելով ատանն իրան ապահով պահենք։ Անկամ եթե տանը չենք պահում, իրան ցույց չտան, են վտանգավոր են, քեխտոտ են։ Զաներն դժվար են ոչ արթար է որ կա աշխարում բայց իրանք միայն նա մի օր բախվելու են դրան Կարծում ճիշտ է երեխային ճիշտ դոզավորված չտարնավ, երեխայի գորդը, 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 գորդ են, այդ ամենը չտալն, որովհետև երեխայի իմունիտետը անգամ Գորդեն Նյուֆելդը, Գաբոր Մատայեն, այսքան ամենա այսպես դրական ցնողավարության դրսի ներկայացնել խոսում են, որ երեխային էմոցիոնալ ստերիլ պայմաններում ապահելնել է սխալ, որտեղ ինչ որ մի փուլում ինք այդ ֆրուստրացիան բախվում է։ Ու դรามան է ինձ համար շատ կարևոր, որ իմ երկու երեխաներն են մանկապարտեզ գնան որովհետև մանկապարտեզում իրենք սովորում են, են խաղալիք իսել, հերթ պահել, ունակետարումով Բեռլինի սিস্টեմային շատ ավելի հոգեհարազատ էր, որտեղ իրենք շատ երեխաներին սովորեցնում էին սահմանները ի հարկել, ու հերթ պահել, իրենց մոտ ճիշտ ձևը, պաուզաներ, երբ երեխան օրինակ ինչ-որ բաներ անում, ինքը գիտեր, որ ուղակի գնում է աթորին նստում է, խաղին չի մասնակցում։ Հետո իր հետ խոսում են, տեսնում են ներողությունը ընտրում, միասին կոնֆլիկտը լուծում են ու երեխան շարունակում է խաղը։ Այսինքան հասա իրենց ամենա մեծ պատճի ձևներ, հա, որ ուղղակի երախան խաղը դադարացնում ես։ Եթե դու չես կաղամ հերթը ողել, եթե դու չես կաղ ուղղակի ի՞չ ես խաղում հիմա։ Որ ժամանակ եք ասել։ Բայց դա խոսում են բացատրում են, եւ նոր նորից հետ են մերում։ Հա, այսինքն բացարձակ ոչ մի էմոցիոնալ կամ ֆիզիկական բռնության մասին խոսք լինել չէ կարող։ Ու երախաները ունեն իմոնք, որ գալիս են լիաս տանել չի կարող, որ իրեն կպնում են ըհ անգամ էի երևի մենակ ինձ ու պապայինա թողնում իրան այդպես կպնել կամ եթե ինքն է գալիս բայց ինքը կարողագա գրկի դուր իրան ի պատասխան գրկեք ինքը չթողնի ու հիշում եմ մի անգամ սխալ արեցին գնացին թումանյանայի գի ու իմ խեղճ լյուկով սովորյա որ հերթ պիտի տալ ինքը հագից բացրանում է պիտի սահի Իտանտա ղիր ձևով Բեռլինում այդպես էր, ոչ ոք իրենց առանց չէր վազում, բոլորը սպասում էին, espèce հերթով կանգնում էին, ինչև այդ փոքրիկը կսղա, հետո իրենք օնակ արագարագա հերթը գնում էր առաջ։ Քանի երեղը բրթեց գցեց իրեն, բայց մյուս կողմից օնակ լիա շատ ավելի ուշեղ ամեցան։ Օնակ ինքը չի թողնում որ իրեն նեղացնեն արուտիկը, մի քիչ ավելի խոցելի է, բայց ինքն էլ սովորել է վերջին տարիներին, ասել չէ հասել չ է կամ իմանալ, որ ինչքան էլ հերթը պահում ենք, բայց չեմ թողնում, է, որ ինձնից ինձ ինձ առաջ անցնեն։ կամ ինչ որ չափով խուսափել կոնֆլիկտներից, եթե զգում աս որ այդ կոնֆլիկտը արժանի չի arrêt տանելու, նույն օրինակ, որ բթելով անցնում ենք անց этебайլիկի խնդիրն է այդ արարքը իր մասին է խոսում կո մասին չի խոսում պլյուս իրենք իրենց պարտեզից ռուսեր են ռուս-գերմանական պարտեզեր միշել լավ բանային սովորեցրել դասյարակները երեխաներին տոկակապսվայցա տոտակի называется ու я сдав майнайн հաճախ եմ հիփեցնում որ եթե հեռունեք ինչ-որ մեկը вадбара ասում դա իր բերանից է դուրս գալիս դու եմ պես արա քեզնից դուրս չգա որտեւ իր բերանից դուրս գայես դա իր ներսից է Ինվերսիցատուրս գալիս։ Ինչ էտա քրկի։ Ու նայեք, ես դա հաճախ եմ կրկնում հիմա իրեն, թեև երեխաներ են, պետք է այդ բարերը փուլնել են հանցնում եւ այլն, բայց զգում ես, որ դա իր հետ քཐողել է ու նայեք, երբ եմ անցալիս ամայն ան բակից նո՞մ, եթես այս բալիկը օրինակ չգիտեմ ասած, «օպուշ», ասեմ, այթե ինքննա, չէ՞ որ ինքննա ասել։ Այս ամտը բալեսով vadbar ասում է, դա իրայից հաձկած, դու մի կրկնի, դու մի ասա, բայց փորձի այդ բալիկից հեռու մնալ ու քեզ վրա մի վերծրու։ Դա քո մասին չի։ Մենք նոմ բայներնել են ահագին պաշտպանում հատկապես գայուն երեխաներին, որ շատ ներքնայինացնում են իրենց վրա են վերցնում այդ ամենը վերապրում են նա դա ինչ-որ ճ압ով իմունիտետ ձևավորել: ਔ ու եթե ինքն օնակ չբախվեր այդ ամենին, ինքը չեր սովորի կամ իգուցե ավելի ցաներ տաներ: դրա համար երեխային այդ միջավայրի մի մեջ դնելը ինչ-որ ճ압ով ըստիս կարևոր է, որտեղ կապիտան Ֆիլիպսը կապիտան Ֆիլիպս չէ: կապիտան ֆանտաստիկ ֆիլմ կա վիգո մորտենսենը որ խաղում է մի հրաշալի ֆիլմը հենց այդ այտենց տանը սովորող երեխաների մասին դայլա մի բան որ մাইনես փոքր է երկու տարեկաններ երևի ու մենք երկուսով վայելում ենք մեր եսպես մեր կյանքը համատեղ մտածում եմ որ չէ ես իրան չեմ ուղարկի ոչ մի տեղ ինքը պիտի մտա մնա անգամ homeschool ինքն էի ուսումնա սիրում տեսնեի հայաստանում կա թե չէ մտածում եայի ոնց պիտի իրեն տան հավես այտենց կապիտան ֆանտաստիկի նման մեծացնե այդ հետո հասկանում ես որ այդ երեխաները շատ ուրիշ են ստացվում ու երբ դու չլինես, ու դու չգիտես քո կյանքը երբ կավարտվի, արդյոք ինքը պատրաստ կլինի առանց քեզ ապրելու, չէ՞, որ օրինակ նույն homeschool-ing-ի կամ այտենց մոտ ողելու մեջ դու դառնում ես իր ձերքի կենտրոնը։ Դամար երախան, որ ունենումը մի քանի առանց կը լինի դա իր եւ լինեն տատիկ-պապիկը, բարեկամները, ում ինքը կարողա վստահել, կը լինի իր սիրելի դաստիարակը, կը լինի իր այդ առանցքը միտեսակ զևավորելը, իսկ շատ մեծ պատասխանատվնել լինել միակով այդ ամբողջը տալիսը ու հետո բաց թողնել մեծ կյանք։ Իրականում այդտեղ որ շատ հաճախ շատ հոկեբաններ այթվում այդ կոնկն շատ մեծան հոկեբանները բնում են որ մեր արակելությունը որպես ծնող դասուրածն իրեխանային ապրել առանց մեզ ըհը կգա այդ օրը շուտ ուշ ոչ մեկս չգիտենք Ա, ապրել առանց մեզ նաև ի նշանակում ապրել mezzanից կտրված ապրել առան տարբեր mezzanից ապրել չսիրված մեր կողմից ապրել չպաշտպանված ու չգրկված չէ ապրել առանց մեզ նշանակում է ապահովածնել իրենց այդ կյանքի հմտությունները որ երբ կես վիրավորում են դա այդ մարդու մեջից է գալիս այդ այդ բัท <t> բար, mm -hmm. իր ներսում ուրեմն իինչոր մի բան այն չի, անգամ ստեղ կարելի է կարեկ ցանք սովորածնել, որ ինչքան ուրեմն իրան ցան դրա, որ ինքը վիրավորում է բոլորին։ Ապրել առանց մեծ նշանակума, այո, բախվել դրանց այդ իրականցների հետ ու, mm -hmm. ու կարողանալ ինքնույն գլուխանել։ Ինչ վերաբերմա քո ասացին, որ հա, ճապի մեջ իհարկե ամեն ինչ պետք է այդ նույն սոցիալիզացիան տարբեր առանցքների շուրջ, հա, կյանքը մենակ տանը չի ապահով չի Իռռռ, դու նայեի շատ կարևոր բան շեշտեցիր որ ախորքը դի ռես ռես ռեսուրս տանք զուգահեռ եթե մենք իրան չդնենք չդ այդ ստրեսային իրավիճակներում երեքուն մանկուց մենք Իռռ, չենք էլ իմանա իրանի ի՞նչ գործիկ տանկ ձեռքը որ դրա հետ վաղն միսոր առանց մեծ ապրելով ինքը կարողանա մենք դրան կարողան, էլ չենք ճանաչի եթե մենք երեխային չենք տեսնում մենք ինչ իմանանք որ նա ինքը վեցի ժամանակ օրենք խփողնա թե փախնողը կամ ա, ինքը տեղիդ է ողնա կամ միգուցե ինքը բադ երեխաների ազդեցության տակ է հեշտ ընկնում ու ված դու է քե կարողանաս երեխայի պաշտպանել եթե դու իրան չես ճանաչում ու երեխային ու ցավոք սրտի մենք է բոյլերը սովորում ենք փորձի միջոցով քան եթե երեխան չի անցնում դրա միջով դու չես կարող իմանալ են ինքը այդ իրավիճակում ոնց կպահի իրեն մենակ նկեր պամենասկզբում որ խոսում ենք հենց կատարյալ օրնակ հանդուրժող լավ մամա լինելու մասին նա ինձ համար նաեվ կարևոր է որ մարինան երբ ինձ տեսնում է այն վիճակում երբ я եր շտապում եմ կամ խնդրում եմ ալի հարակ դուրս կան խնդրում եմ ալի հարակեր իսկ ես ինձ համար այդ շտապելները ինչ որ çapով անհանդուրժողականության նման մի բան տեվի ռիթմայլա իսկ կոկյան քի ռիթմայլա ու այդ պահին իր ինքը ստիպված հարմարվում ա կոնին նակա այդ պահին զգում եմ որ նաև կարևոր է ոնց ենք հետո դա էլ հաղթահարում։ Մենք մանտես էսօրի առավոտը շտապում էինք, գիտեմ որ դու ավելի դանդաղ էիր ուսում հավաքվել կամ ավելի դանդաղ էիր ուսում սանել։ Մակի ու հասկանում ես, ունեք մաման գործի պիտի գնար, որ սասասաներ։ սա Ու ու զգում ես որ ինքը հասկանում ավոնց որ իր մոտ դա տեղնան կնում։ Ու կատարյալ ծնողներն էլ, հա, կան իհարկե, շատ գովելի է որ այդքան շատ հանգիստ առանց մեrcից գացման կամ ծնողները դինո բայց նեք եսելը մայնայի նման զգացմունքային գերզգայուն մարդ էլ ինչ որ çapով ես է ու ինձ էլ աշխատը դժվար կյանքի է, է, կլինայ, աշխատանք, դուն, այդ տարբեր դժվարություններին համակերպվելը գլինայա աշխատանք տուն այդ բալانسը գլինի ինչ կատարվում མ་մեջ շուրջը նրա հոսը տագնապային կլինեն, չգիտեմ, հա կենցաղային խնձիրները, երբ դու փորձում ես ամեն ինչ հասցնել, չնայած ունես երկու ձեռ, երկու ոտք, երկ ինչքան երկ երկ երկ, երկ, էլ համոսինո օкնող լինի, բայց մեկ անգամ դու երկուսով էս պառվում, ինչ որ մի բահի, որտեւ ամեն ինչ անում է ու էստեղ լավը նայ որ օкնող зерքեր իհարկե կան, որն է գերեխան են, օգոստիքանի ժամով թողնել եւ այն, բայց մենք մի տեսակ սովորել ենք, որ այս աշխարհում բաց իր էլ ոչ մեկ չունենք ու ամեն ինչի համար մենք ենք պատասխանատու։ Ու ոնց ենք նայվում խոսում երեխաների հետ դրա մասին։ Կա նորմալ է, որ ինքը տեսնի, որ մամանն էլա մարդ, papանն էլա մարդ, բայց կարևորը հետո բացատրել, ցույց տալ Ոնց ենք մենք դրա միջով անցնում կամ մի գույց է իրանել առաջարկելնակ դու ի՞նչ ես առաջարկում ի՞նչ անենք մի գույցը ավելի շուտ պատրաստվեն կամ ի՞նչ ես կարծում մի գույցը մազերդ ոչ թե 10 անգամ քանդենք հավակենք այլ ասպես ենք որ հասցնենք դուրս գայլը կամ այնեք չգիտեմ մամանաս ես ասեմ լավ ես նախոր գisher ուղակի գիտեմ դաս եյ անում կամ ինչ որ գրառում եյ անում ուսեմ քնել ես քեզ խոստանում եմ որ այս օրվանից ավելի շուտ կգտնեմ որ առաջվա դեռ նորինակ ավելի շուտ արտնանամ ու դայլա երեխային այդ ռեսուրսը տալիս վո ինքը ոչ թե այդ նեղանա մեջը բահի, այլ հասկանա որ դա շարքային խնդիր է, որը կարելի է լուծել։ Շատ հեշտ է, պատժելով, սոստելով, գորալով, ստիպելով հասնել ուզածին։ Ու շատ բարթային ճանապարհը որ դու պիտի համբերատար 1, 2, 12 բացատրես, հույսով որ 13-րդ անգամ ինքը կհասկանա ինչ որ բան։ Ինց համար հերոսությունը հենց երկրորդ է ոչ թե առաջինը։ Հերոսություն չի ասեմ, բայց ինց համար ավելի ամ ուժեղ մարթու ուժեղ մոր ուժեղ հոր ուժեղ ծնողի ցուսանի շա այն որ դու համբերատար իմանալով քո ճիշտը փորձելով է ճիշտը նաև հաղորդել ինչ որ ձև երեքային այ այտենց համբերատար փոքր քայլերով դեպի մեծ նպատակ քան ուղակի այսենց ուղակի սաստես կամ ձերքից բռնես Հանեստուն ասես, գիտես ինչ կա, գնացինք մենք ու շանում ենք արդեն։ Դա թուլության mm -hmm. նշան է երևի։ Թելության ու նաև մեր ցնողները շատ խոցելի են։ Քնես քան տարվա ընթացքում իstmում է դու այլ մեր parenting-ի խմբի հետ, ցնողի դպրոցի թիմի հետ, որ այդքան տարբեր շրջաններում ցնողների հետ աշխատելա մեր ցնողների կյանքն էլա շատ դժվար։ Քան երբ դու տեսնում ես գերմանացի ցնողին, ով ու միակ խնդիրը Երևին այա որ չգիտեմ እንդրի որ սայլակը գնի կամ որ հեծանիվը վերցնի երեխայ համար կամ շափար գիրակի օրը որ անտար գնաց բոսնելու մեր ծնողները ունեն քան խնդիրներ ունեն լուծելու որ երբեմն ուղակի ու բոլորը զուգահեռ սկսած նրանից որ օրենք դեկրետում գտնվող maier-ը ապաշտպանված չի ու ոչ մի այդ միջոցը որ ստանում ա ինքը հիմա իհարկե բավականին բարձրացել է բայց օրենք կա մայրիկին փաստորեն չի տալիս ազատությունը ուղակի հանգիստ 1-2 տարի նստել ու վայելել եր, երեխային ու չհամարել, որ ես ծրիակերեմ կամ ես բան չեմ անում, տունը նստած եմ, ա, հա մի քիչ այդ հա մի քիչ այդ հա, ворակումներն հա, հա, էլ կողքից գալիս են։ Մյուս կողմից, ոնց որ տեսեք, ելի մենք, մենք ինքներս ծայրահեղությունների հասարակություն ենք։ Եվ այն մամանա ստանում կողքից քննադատություն, որ երեխայի փոքր տարիքից դուրս է գալիս աշխատանքի եւ այն մամանը քննադատություն ստանում, որ որոշումը երեխայի հետ անցկացնել։ Ու չգիտես ինչի, որպես երկրորդ sort-ի տան կնիք, հա, որ massagetakan կամ ինչ-որ բանկն կոմների ժամանակ միտեսակ իրենց զայնը չի լսվում, քան ծնողները իրենք պաշտպանikն այստեղ ու կամ նույնքեր ինքնաթիրում, հա, երբ թռնում են, զգում ենք ինչքան երախായատիաս, մի քիչ վերաբերմունք, հա, ու երբ ծնողը լարվածա, երախായակ այն չէ որ ցավում է թռիչքի ժամանակ, այդ երբ երբ լաց այլնում հոստից տեղը լացի չի լինում, բայց երբ մայրը մտածում է, որ ահա, մի քանի 100 հոգի ապտելությամբ ինձ են նայում, լարվում է ու դրանից ինքն էլ հանգստացնել չի կարող։ Հետևաբար մենք որպես ունենանք երջանի գերեխաններ, ապա ունենանք նաև երջանի կու ապահով ծնողներ, ոչ թե ծնողներ, որ մտածում են օրվա օրվա հացը հայթայթելու մասին, կամ վերջին տայիներից հետո մենք ունենք շատ կիսատ ընտանիքներ, կորուստված ընտանիքներ, որ դեռ այդ վերքերը չեն հաղթահարել։ Ունենք tagnap-ներով ապրող ծնողներ, որ վախենում են ինչ-որ պլաններ անել մեծ տուն առնել, որովհետև վստահ չեն վաղվա օրվա վրա կամ նեք ինչ-որ գործ իմնել, որովհետև շատ դժվար պայմաններ են հա չ, չի վստահ չի արդյոք իրա գործը հիմա այդ ներդրում են ականի կարդարածն իրեն թե՞ չէ։ ու զգում ես, որ ոչ խնդիր են, ադ, ադ, ադ է, այդ այդտեղից է գալիս, որտեղ են ծնող իրեն կարող աշխատած ծնողներ լինեին, եթե այդ պահը չլիներ ավելի քիչ գොරային: եթե երբեմն ես գում եմ որնեք իմ էմոցիոնալ պարկման ձևնել ցայնը բարձրացնեն, որտեվ այդ պահին քո մեջ այնքան կուտակված, որ դա պսիխոսոմատիկայով զգում ես, դու գալիս ես տուն, քո ներսից տամոքսը ցեղմված է կրծքավանդակում ծանրություն կա։ Ու այդ պահին դու ասես, ինչ որ մի բանի սպասես, որ ձայնդ բարձրացնես, մեջից այդ կուտակված լարվածությունը դուրս գա։ Ու այդտեղ երբան չի metaTag, բայց միշտ թույլ օղակնա։ Միշտ թույլ օղակնա, որտեվ այդ պահին սկումես, որ մենակ քո ապահով գոտում ես գտնվում, ու քո էմոցիոնալ բարբոմը տեղի ունենում ապահով գոտում ու ցավոք սրտի դա մեր ճունննա, մեր ամուսիննա, մեր երեխաներն են։ Կան մենակ երեխաների հանդեպ չի լինում, անգամ կողակիցների մեջ էլ այնույնը։ Դե այបայր, այնքան դժվար է դառնում, չգիտեմ, որակելը դաստալը որտեվ երբեք չգիտես դիմացինդ ինչ ճանապարհ անցնում ու դրա համար այն որ համոզում ես երեխաներին բերկես, բայց հաշկամաց որ այդ ծնողնել օкնության կարիք ունի։ ոնց որ խորացանք այս թեմայի մեջ ու կարելի առանձին մի ամբողջ զրույց ունենալ։ Եթե արդեն ունեցել ես այդ արդյունքները,それ մասին ես ինքս էլ եմ հիմա շատ մտածում վերջերս ուզում եմ քեզ հարցնել։ Ամ եթե երեխաներից հետ ներողություն խնդրելու լինե իր ինչ որ մեկ բանի համար։ Եթե չկա Երջանիկեն, բայց եթե կա ինչ-ի կլիներ։ Լիայի հետ, լիայի հետ ճունը։ Հետաքրիա որ լիան իմ խաղաղությունն է, բայց Մարինային Մայնայի հետ կուզե ավելի շատ լինել։ Բայց եղել է այս ժամանակ։ Չէ, միտեսեք, այդ 2 տարի, այդ 2-ից 3 տարին ինձ ենք անքիչ աթվում, որտեվ մի այն դժվար ժամանակները, որ մենք իրար հետ անցանք, խորը հետ կեն թողալ ոն դա եւ կូវիդներ եւ պատերազմներ եւ երկրորդ թղիություններ եւ տեղափոխություններ նոր երկիր ընդ որում այդ երկիրը հրաշալի երկիր է բայց կូវիդի ժամանակ դու դունը փակված էի հարազատներից հեռու երехаի հետո խաղալու կարիք ունի ու դու այդ էներգիան չգիտես որտեղ ուղորտես որտեղ դու դեռ այդ շենքն էլ չգիտես դու տարածքը չգիտես դու գիտես մնակ որ եկել ես օրինապաշտ երկիր ու կարող ա տանից դուրս գաս որ չի կարելի ու նա քիչ ով մեկը ոստիկ։ այսքան այնքան շատ այներ վախերը։ ես կուզեի ժամանակ ավելի շատ լինել իր հետ։ ավելի իր իր մաման լինել քան ուրագի իր խնդիրների մեջ թաղված մարդ նա դա ղրկիրա ես չգիտեմ երևի մամա ով չեր ասի որ արնվազեն մեկը կլիներ այդտեղ որ ղակի ավելի շատ լինեի իրանց այդյալ օրը արամի հետ փախչանյան խոսում էինք մարտի մեծ երկու հազն աչիկներ ունի ու հուզված աչքերով ասում որ ղակի ավելի շատ ժամանակ ուրիշ բան չի ու սնարած լինեի մեծիս հետ ու, ու շատ է դա ղրկիր բան ասեց ասեց, ասեց որովհետեւ ես եմ կորցրել ես հավո շատ բան եմ կորցրել չլինելով այդ մարտուկի կողքը դա իրքը է պես է որովհետեւ ես մայնայն եմ ես հիանում եմ իրանով Ոյես կուզեի, որ իր ճանապարհը ավելի հեշտ լիներ։ Ու երբեմն ավելի փոշմանում եմ, որ մի գուցե իմ մամաներին կամ իմ բլոգը, կամ ինչ որ մասնակից ինչ որ բան կառցել է, ավելի շատ եմ դրան տվել, կամ մյուս ծնողներին տվել, քան իմ երեխային։ Սեփական երեխային։ Օհ։ Իսկ եթե կոներսի երեխայից ներողություն խնդրելու լինեիր, կամի բան, որ իրոք չհասցրել։ Այս ամոչ ընդհացքում երբ որ մենք երեխան ենք մեծացնում, մենք մեր երեխունեն ենք մեծացնում։ Հա։ Մենք մեր ներսի երեխուն ենք սկսում ճանաչել, հա։ Հայտնagorցել, հայտնաբերել, որ այնտեղ մի հատ փոքր աննակ կա, կամ մի հատ փոքր աստրիկ կա, հինագորմա։ Հենա ճվում է, իրան ճղում է, ասում է՝ բայես, բայից, երբ է հերթ հասնելու։ Իմի տեսակ ոնց որ հերիք չի հելը մերոնց պիտի մեծացնենք, մերոնց պիտի ոդքի հանենք, հələ այդ մեր ներսի փոքրիկն էլ պիտի ոդքի բարձրացնենք, ոդքի հանենք, ու մինչև իրան չհանենք դժվար երջանիկ լինենք, գոխ լինենք։ Չնայած այդ ներսքին երեխայի հետ կապված շատ եմ փորձել գրել, շատ քչերը գիտեն, որ ձնողի դպրոցի համար որոշանան ու Գրաաններ իմն է, ասենք, որ մեր parenting school-ի այջում -e որեշ գրաwm-ներ, որոնք անանուն են աստղինն եղել։ Ու փիերփեմը հենց գայլիса, որ ուզում ես կարողանաս դրանք անոնով անել։ Երևի հենց այդ վախը որ հաղթահարի, որ որ ինքը մտածում է մտած ու այսպես, ինք պես, ինք այսպես ու ինքը խոսում է այդպես, որ ինքը ուզում է այսպես ու ինքը, օքեյ է, որ այդպես է, որ չի գիտեմ, երևի ավելի շատ կպաշտպանեի ու Верջին շրջանում ինչ, ինչ, ինչ որ սենց տան զգացողությամ պակասնա։ ըհը։ ոսեի որ ինքը իր տուն ունենար։ ու դա սենց ինչ որ շատ ոչ բացի ֆիզիկական, ինչ որ մետաֆորիկ հասկացություն է, ինչ որ մի վայր, որտեղ դու գալիս ես հանում ես կոշիկները, հանում ես վերնահագոսը, թակնում ես ամենահարմար հագուստը ու ուղակի գաս։ Այդտեղ կան երեքը։ Այդ պայման։ Իրանք էլ կան, այնտեղ չի ով իրանք բացարված են։ Չէ, բացարված չեն, հակառակը իմ ներքին երեխան, ով Երջանիկա տեսնում է մեծացած Երջանիկ մամա, ով իրա երեխաների հետ այտենց իրա երեխաների առաջնահերթությունն են։ Հիմա էլ շատ բաներից դաթար եմ վերցրել, ինչ որ այլ կողմ եմ գնում, որ կարողանամ ինչ-որ մի ժամից մի ժամը մի դերում լինել ու հետո լիարժեք դառնալ իրancs մաման, որ ամեն անգամ չնայեմ հեռախոսին а չմտածեմ որ այստեղ fail արեցի այնտեղ fail արեցի այս guest-ի դարում է շատ դժվարը ու այդ տոնը որը ասում եմ ինձ համար sɛս մի գղզիակ կա որ ան ինչ որ անհաստատ ժամանակներում աչքերս փակում եմ ու պատկերացնում եմ դա մեծ խոհանոցն է պատուհանով որը նայում է այ այգում ու այնտեղ երեխաներ են վազվզում ու ամուսինս են նստած իրենց հետ խաղում ու ես մտսեք այդ պատուհանից նայում եմ իրենց ու գիտեմ որ ես էստեղ իրենց համար եմ ոնեկ իրենց համար ինչ որ համով բան եմ պատրաստում գնալով իրենց մոտ սենց ինչ որ պատկերավոր վիզուալ այդ պատկերն է Իսկ եแมկետ պատկերնա ու ներսի ներքին երախան երբեմն նման նմանա նման Վանդակում փակված ինչ որ սենց մաուգլի ու ինչ որ անհաստատ ժամանակներում էլի ինչեւ այդ պատկերը հետո բերում է ոնց որ սենց Վանդակի մեջ ինքը խփվում է պատերով ինչ որ սենց անհագիստ վիճակում է ու չնայած եթե հանգստանա դուրսը կբացի դուրս կգա բայց ինքը խփվում է պատերով ինչ որ այդ քաոտիկ վիճակում էլին ու ինքը երկու իրավիճակ մերս երեխան իր նաև մեծ ընտանիքում մեծանալու այսպես կողմերից մեկը որ միշտ իմ անկյան մասին եմ իրազել որտեղ որը իմը գլենի ᱥենց 100% իմ աշխարի վրա իմնա դու հավատ՞մե՞ս կարող է ստեղծել այդ անկյունը հա դերուշ չի՞ չե վախերն են շատ երբ վես խոսում ես տակնապների մասին, մի պատերազմից հետո այդ բախերը ինչ-որ շատ, ունեցել նաև միջին տարիքի ճկնաժամն է, այդ տարի կլորամիակ եմ նշում ու ոնցորս էլ, ի վրանս նոթ տասնամյակի նաև շունչնավոր նորնա բացվում ու դուսքմած, որ դու արդեն մեծացել ես, որ արդեն էլ entry river-ի աղջիկը աղջի ես, որ չգիտեմ, հա որ երազանքներ ուներ, ուներ ու իրեն թվեր մի ամբողջ կյանք կդիմացի, հիմա դու արդեն կին ես ոը այսով այդպես աղջիկներով հավաքվաց են ասեմ մա ո՞նց են գոյսում աղջիկներ թե կանաիկ բայց այդ դոստեխցելը գիտեմ որ կարող եմ բայց հիմա դա շատ ինչ-որ այլ ախերի հետ կապված բայց կորցնեմ բայց որ գա ուրիշ տಾಣի մեծ տատիկի պատմություններն են ցեղասպանությունից որ միտուն կորցրել են գադանայում բայց որ հիմա դա նորից լինի քանզենց ինչ-որ շատ եքսսս մի քուցե հնչի շատ էս խորանում կամ բայց դա փոքր ուծ է պատմությունները եթե սەسեմ երբ մեր առջև մտահայաց ծրված աշխարհով 1 բարեկամությունը եկել է մեր տուն ու իրենք ինչ որ պատմություններով են quisվել այդ նստած ամիջը։ Դու մտածում ես, որ բավոր ես ինձ մեծ տատիկի նման, ով երկու աղջիկներ ուներ, այդ անց ճանապարհը Ադանայից ոչ թե Հալեբ անցել աոդքով։ Բավորինս ես ինձ նույնն ասեմ։ Գնես այդ ավելի ներքին խնդիրը, որ երևի մի քիչ էլ հանդարտվի, կկարողանամ ավելի խաղաղ լինել այո ասྟղ որպես ծնող հիմա ինչի վրա է աշխատ ավելի ներքա լինել երեխաների ց հետ այստեղ եւ հիմա այնպես որ այստեղ եւ հիմա ու թվային դարում փորձում եմ այդ բալանսը գտնել ոնց սահմանները դնել թվային աշխարհի մեջ աշխատանքի մեջ ու ոնց ցույց տալ երեխաներից որ ավելի կարևոր է այն ինչ կատարվում ա այսինքն իրական կյանքում հատակի վրա երբ մենք իրար հետ խաղում ենք, այգում որտեղ զբոսնում ենք, չկտեմ ամառանոցում եւ նստում ենք ճոճաթորին ու միասին ուղեկ ինչ-որ երաշտություն ենք լսում կին լինել էստեղ ու նաեւ իրանց բաշտ պանել նաև է թվային ամեն ինչի, իզ մաքսիմալ ինչքան հնարավոր է դրա maj image-ում երեխաներից շատ-շա չեմ տնում, մեկ-մեկ ոչ շատ եմ տնում, մի ცեկ մոտս, այսպես բան է գալիս, որ շատ դրեց իր արդեն հետիկա կամ մի պահպանիր կամ մի դիր, բայց հանկարծ էսպես էնպես։ Նու հիմա ավելի շատ կենտրոնացացեմ հենց երեխաների սկանքում ավելի շատ ներկա լինելու վրա։ Իսի թե ասես մի բան որից շատ հոգնել ես։ Ահա որ հոգնել ես որպես ծնող vas kids ումը դուլի ստուդիի դուլի ստուդիից vas kids multitasking-ից այդ բազմա բազմաֆունկցիոնալությունից երբ դու մի քանիտեղ միաժամանակ պիտի լինես ու որ չգիտես ինչու կապիտալիստական աշխարհում հաջողության գրավականը դա է դանդաղապրելը մարտիկան որ արագաշարժն քննադ չնիշն չի, խոսել բոլորի համար այերջանց ու դա, բայց ինձ համար դանդաղ լինելն է շատ ասպէս կարևոր ու երևի հենց ამնահատը դա, որ վաստքը շատ խանգարում է տեսնել ու գնահատել այն, ինչ կատարվում է հիմա ու պլյուս որ նույնիսկ ժամանակը կվոնցա վազում, նեք, չգիտեմ, 3 տարի հետո գալիս ես ու տեսնում ես, որ այն երեխաները, որ դեռ չկային, արդեն խոսում են ու դու զգում ես, որ բացես թողել եք ուղղակի անցել էի։ Չեմ հիշում հartzazruisnei լսում իմ սիրած ոդքասթերի ծarts samanyan ասված երեխաների հետ օրերը շատ դանդաղ են անցնում, այս տարիները ահա որ արակ հատկապես փոքր հասակների հետ օրերը ուղակի երբեմն չեն ավարտվում, այս տարիները գլորվում են հետևից չես հասցնում։ Ու շատ աննկայ է։ Ես էլ մի անգամ նորածնային այդպես շրջանի մասին գրել էի ու հենց այդ նույն բարերը, ես էլ չեմ հիշում որտեղ էի դրան կartացել։ Ու այնքան ճիշտ էր, ու այդ ժամանակ Լիուկս նորածին էր, ու, բայց Լիայի հետ, Մայնայի հետ էլem վայելել չնայած։ Մենes բարձրապես այդ մեջտեղի շրջաննա, որ չգիտես ինչի տարածում եմ մնացածի վրա, բայց երկուսի հետ էլ այդ դանդաղերի շրջանն ունեցելem երբ մենք ապարկել ենք իրար հետ, քնել ենք իրար հետ, ա թավալենք տվել, ոչինչ չեն կարé, ուղակի գնացել ենք այգի ինչ որ համովիկ վերցրել ու ամբողջ օր անցկացրել ջրերի մեջ վազելով Թումոյի այգում ինչ որ այնքան ու սրանք զգում ես որ քո հիշողության մեջ այն մի մուլտֆիլմ կա, չէ՞ Inside Out-ը Gallavalon-ը։ Այն դեղին այդ կենտրոնական հիշողությունները գեզ հետ մուզիկան ու եկავական իսկ այդ երաժշտություն karşի։ Հինձ այդ դեղիններին ցույց էին տալի թե դա երաժշտություն է։ Հա, ու դու զգում ես որ դրանք հենց այդ կա դեղին այդ կարևոր հիշողություններն են, որ որպեզ մամակու անձի հիմքում են ընկնում ու հույսունես որ նաև քո երեխանել, հա դրանք պահում ա որպեզ ապահով տակու քիշողություններ, որոնց սկապում են քեզ հետ, հա։ Աստղちゃん քո բլոգից ինչ սպասանք։ Ասոխն։ Եթե ճունես ոչ մի բան մեզ խոստանալու էլի կընդունենք կո որոշումը։ Հիմա մասնագիտական կոնտենտը տանում եմ 1 ай լեջ, նոր նախագծենք սկսում։ Այլ էսպես խորը զրույցներ չեն, որովհետև սա համալ շատ ուրիշ միջավայր է պետք, բայց մամաների պատմություններ, երբեմն իրար հակասող, բայց իրար հետ նույն նավի վրա։ Հիմա ավելի շատ սրա ուղղությամբ է մաշ թատը ը բլոգում կարծ մասնագիտական նյութեր եկը դերվում, չգիտեմ, երբ ակտիվացնեմ, որովհետև հիմա դեռ ասելիկը համշտա, բայց մյուս կողմից էլ, եթես գիտես, որ լիք ծնողներ կան, որ քեզ հետևում են ու իրենք քեզ հասնելու հնարավորություն չունեն, կապվելու հնարավորություն չունեն կամ իրենց համար քնելը ըստեղիական միակորվալ կայուն զբաղմունքնա, որը կարող են հանել, երբ քաղցած են կամ հոգնած են կամ ժամերով հերթ են կանգնել, միտեսակ ամեն ճarjը զերկվում է։ Բայց դեռ միս կողմից էլ հասկանում են, որ երեխաները մի շարունակում են ծնվել, մամաները շարունակում են երեխաներին քնեցնել, ու ասում են, չէ, Ամեն դեպքում պետք է հավաքվի գոնե ինչ-որ ժամանակ կմեկ այդ օգտակար կոնտենտը տալ։ Մտա կա ժամանակ կլինեն ինձ եւ եր, այդ օգտակար հոլովակները։ Իսկ տեքստային մասով ինձ մոտ տեքստերը ինչ-որ շատ էմոցիոնալ են ծնվում։ Կարող է հենց այստեղից ես դուքամ ինչ-որ մի բան գրեմ ու բաղա մամաներից նոր ինչ-որ գրառում ունենան։ Կարող է հակառակը այսպես մի շապվա տես ամեն ինչը մարսես ու հետո էլի ինչ-որ մի բան գա դուք ինձ համար լավ եք։ Միշտ ասոցիացիան koh-ը դա անկեղծությունն է, եթե ասթը ուրեմն անկեղծություն։ Ինչն էլ իթվում է ուր մոտ ստացվեց այսօր։ Շնորհակալ եմ շատ։ Այդօք էլ տասեցի։ Ես էլ եմ շնորհակալ ասթը ջան, կսպասենք քո նորանոր տեքստերին, հաջողություններին ու ոբրոյեկտներին։ Ու երեխաների ես չեմ вахենա ես տարիքով քեզ այնտեղ ավելի մեծ եմ ᱥենց անթադ ուզում եմ գտնել են մարդկանց ովքեր պիտի ծնեն պիտի մեծացնեն շատացնեն ուղակի որտեվ իրancs mod da lava ստացում իրancs mod da ուրիշա ստացվում ու որովհետեւ ուղակի դա ինձ թվում է մեծ մեր միակ փրկությունը այդ դեմոգրաֆիան ինքս շատ շատ ափսոսելով որ երկուսի վրա կանգարա ենք անեմ ᱥենց բնդրում մարդիկും ասեմ մի կանգնեք դու դրանից ց մեկնաց իրենցից մեկ Ну, и комба вообще к январին հաղթահարելու։ Քն զգում ես, որ ռեսուրսները, երբ այսպես շատ քիչ են, զգում ես, որ դեռ ուզում ես այս եր երկուսի համար լավ մամա լինել։ Ու հետո ես էլ եթե անկեղծ չեմ պատկերացնում, չեմ պատկերացնում, որ ոնեկ լյուկը մեծանալու է, ես էլ այնպես փափուկ ինչ-որ 1 չեմ ունենալու, որ գրկեմ, պաչիկանեմ կամ այդ թոթով անկ հլեմ կամ ից համար երանելյան նորացնային շրջանը քենդ հանում եմ այդ շրջանի համար, իր այդ շարություններով եւ այլն, բայց եւ Մայնայի ժամնակ եւ Լիայի ժամնակ նորացնային շրջանը ուղակի սպաս շատ մեծ ցիով եմ անցկացրել։ Հետոն ավելի դժվար է։ Ես ապա է սկսում եմ բազել ու ամեն անգամ որը մի հար օր անգամ կանխարգելում է իրենց սպան իր ինքնասպանության փորձերը, վարտակների մեջ մտնելու, հուլյունքներ գտնելու, կուլտալու, դարակների վրա բարձրանալու եւ այլն։ Ես էլ չեմ պատկերացնում, որ այդ ինչ-որ այդ շրջանների մեջով էլ չես անցնելու։ Բայց իմս կողմից էլ կարևոր է, որ այս երկուսի համար ля шарве кэ лав мамалин баварар нэк майна շատ պահանջկոտ է ինքը սիրում է մամանին շատ մամա շատ գրկի մամա շատ աղի մամա շատ ինձ կպի ինքն էլ խոշորիկ է խոշորի կա, մի քիչ մեծիկ է ու իրենց որ նայում եմ ես քո դիմաց կոհնա դա արդեն մեծ 8-ից 9 տարեկան երեխա բայց ինքը դեռ նոր 6ปีտի լինի ու իրամոտ միշտ այդպես եղել նախ անգամ փողոցում քայլելիս երբ ինքը իրան երեխայի նման էր պահում ու նախ մտերում են ասում են կողո օկնեն կամ մեծ աղջիկ է ինչ է էսպեսպես անում որ ասում ես ինքը 4 տարեկան ով ասում է մեր մի 6 տարեկան կ են, կնոստալ իրա հերթին, դzec շուտ մեծացրեց իրան, կամ արդեն դժվար էր գրկելը, ինչքան էլ դու փորձում էիր, բայց ինքը դեռ գրկվելու տարիքում էր, բայց դու չէիր կողո, ինքը ծանրիկ էր, արդեն չեր ստացվում էլ իրան գրկած տանելը երբ ինքո հոգնած էր։ Նույն դրա համար այս երկուսին տալն ինչի կարիք ունեն։ Աղթահարը ծեփական, ներքին վախերն ու բաները ծեփական ներքին երախայնում, հետո են գնալ առաջ։ Անպայման, միայն առաջ։ Երբ մենք մեծանում ենք մեր երեխաների նախսապելի օրեն, մեծանում են նրանց հետ մեկտեղ նաև մեր ներսի երեխան։ Նախ մեր ներսի երեխան Կա, ու արդեն մեկ մեր հյուրերի հետ քանի՞ց է այս թեմայից խոսեցին։ Նկատենք իրենք չէ ենթունենք թե ոչ մեր ներսում կա մի հատ մեր փոքրիկ երեխան։ Մեր երեխաներին մեծացնելու հետ նրանենք մեծացումն այլ է փոխվում, այլ է զարգանում։ Նրանց պահանջմունքներն են ի հայտ գալիս երբեմն ամնաանսպասելի պահերին, բայց նրան պետք է նկատել եւ նա պահանջմունքներն էլ պետք բավարարեն։ Հակառակ դեպքում չենք լինի լիարժեք որպես այր, որպես մայր։ Մեկը մյուսին չի ծառում եւ դա շատ լավ է։ Եվ այդպես է միայն հնարավոր լինել լիարժեք այր, լիարժեք մարտ երջանիկ ու բավարարված որտեւ միան երջանիկ ու բավարարված ցնողները կարող են մեծացնել երջանիկ ու բավարարված երախաների։ Իսկ դուք չմոռանաք լայքել մեր այս տեսանյութը կամ ոդքասթը, եթե լսում եք ոդքասթային հարթակներում, տարածել, ուղարկել ձեր ցանոթ ընկերներին, բարեկամներին, դրանով կօգնեք մեզ զարգանալ, լինել ավելի ճանաչելի եւ այս խորը զրույցները հասցնել ալ մարդկանց մտքերին ու սրտերին։